Ստետենագիչարնելու վերջը։ Կարողանում եք ապացուցել ձեր ամենությունները։ Ես չեմ կարող իմ ամենություն ապացուցեմ։ Իրանք պիտի ապացուցեն, որ ես մեղավոր եմ։ Բայց տեսեք տիկին դատախ, նայեք, տիկին դատախազը ինչ, ասեք ես բանա գրագի ձևով որ խոսում է, ասում եմ նույն ալեհավաքի տակ են եղել Աշոտի, Աղազարյան Հովիկի եւ Սլավիկ Պողոսյանի հեռախոսները, բայց գրողը տանի ալեհավաքները չեն սպասարկում 5 քառակուսի մետր տեղ, ալեհավաքները սպասարկում են մեծ տեղ, որտեղ կարող տասնյակ մարդիկ լինեն եւ կարող է, չէ, մի 20 մետրի վրա ինքը մեքենայի մեջ նստած լինի եւ ես իրան տեսած չեմ, այդ ուրիշ բան, եթե հենց հիմա են բանա վերահսկում, հենց հիմա գիտեմ, այդ դեպքում մետրի ճշտությամբ գիտեմ թե Աղազարյան Հովիկը որտեղ է, դա ուրիշ բան է, բայց երբ որ վերցրել են այդ վիվասելա ինչը, վերցրել են թե ես ում եմ զանգել, որտեղ եմ զանգել, այդ դրանով են հայտնաբերել, որ այդ ժամանակ մենք եղել ենք նույն ալեհավաքի տակ, միգուցե ավտոյի մեջ է եղել, ես քո չեմ տեսել, եւ դա բերում է ապացուցողական հիմք է դրում դատախազը, դա բան անընդունելի է։ Պարոն Աղազարյան, նորից եմ ասում, Արամ Մկրտչյանը 5 տարի դատալեքսով 5 տարի դատապարտված է եղել խարդախության համար 11 թվականին, 19 թվականից իր նկատմամբ դատական բանը գործընթացը գնում է, մինչև այս պահն է գնում վերջի դատը պիտի բան չէ հետո եւ ներողություն եւ ինքը բանը մի տարի առաջ հանգիստ լքել Հայաստանի Հանրապետության սահմանները։ Պարոն Աղազարյան, դուք ձեզանից այդ ինչ վտանգ եք մեծ ներկայացնում ձեր թիմի համար, այդ ինչ ինֆորմացիա ունեք դուք, որ ձեզ այսպես ուզում են ճնշել, մեկուսացնել եւ Ձեր հարցը թարգմանենք հայերեն, ցես կլինի, պարոն Աղազարյան, այդ բալամ, դուք քեզանից ինչ ես ներկայացնում, այ համարյա թե ոչնչություն, քեզանից չէ քո երանգները տենց է։ Ինչ ես ներկայացնում։ Պարոն Աղազարյան, ես ասում եմ ինչ ինֆորմացիա ունեք, որ այդքանից ներկայացնում են, որ անցած տարի այս ժամանակ մենակ ես հարց լուծեցի խմբակցությունով իր դեմ։ Իմացար։ Եվ հիմա նույն ձևով կարող պատահի, եւ հիմա մի րոպե, չեմ ասում։ Եվ հիմա էլ նույն ձևով կարող պատահի էլի ես մենակ իր դեմ, իր տեսակետի դեմ, միգուցե ինքնա ճիշտ է, չգիտեմ։ Ես էլի հարց լուծեի, եւ հետեւաբար ասած եղավ։ Բայց պատահական չի լինում։ Պատահական չի լինում։ Ակնարկել եք, որ խաղաղության պայմանագիր ինչ-որ փաստաթղթեր, այ դրա հետ կա։ Եթե Ալիևը ասում է, որ Տիգրանաշենը պիտի տաս մեզ, Արցախաշենը վերցնես ձեզ, ասկի չգիտեմ, այդ ասма թե չի ասում։ Երկրորդ մասը։ Իսկ Տիգրանաշենը մեր շրջանի գյուղ է։ Ես ճանաչում եմ, գիտեմ այդ գյուղը ինչ վիճակում է գտնվում։ Ապա դա խաղաղության ձգտող հարևան պետության նարատիվ չի։ Եթե Ալիևը ասում է, որ փախստականները պետք է վերադառնան Սումգայիթ, Արցախ, Բաքու հայերը, ադրբեջանցիները ստեղ պիտի վերադառնան, ապա դա խաղաղության նարատիվ չի, երկու ժողովուրդների մեջ հսկայական արյուն է հոսել, այդ արյունը չի չորացել, դրանք կլինեն նոր էսկալացիայի հիմք եւ հետեւաբար իմ անհանգստությունը 3 տարի անընդհատ եղել է դա, եկանք հասանք այս օրերին եւ պարզվում է, որ դա բոլոր դեպքում այդ հարցը կա համենայնդեպս ադրբեջանական կողմը հարցը բարձրացնում է։ Միայն այդ ինֆորմացիան է, որ դրանից այդ մասով են ձեզանից վախենում, ուզում հասկանալ կա մի բան, որ մենք չգիտենք, դուք ունեք այդ ինֆորմացիան ու Ոչ, ես իմ անհանգստությունը այդ հարցերի շուրջ է եւ դուք խնդրում եք այդ հարցերին այդքան թեթև մի նայեք։ Չեմ, որը բացահայտ ամենադեպս չէ։ Խմբակցության նիստ են հիմնադրելու այդ հարցն է ձեր կարծիքով։ Երևի։ Այսինքն ներքին խոհանոցում ամեն դեպքում Տիգրանաշենի բանի հարցով ձեր արչև փակագծեր բացել են, որ եղել է նման պահանջ Ալիևի կողմից։ Դե բոլորը գիտեն, դա բան չի, գաղտնիք չի։ Մենք երկում են ասում դեռ անկլավների հարց չի քննարկվում։ Անկլավների հարցի քննարկումը դա բանը հասկացվում է սահմանների ճշգրտման եւ սահմանազատման գործընթացի մեջ։ Դա տրիվիալ է։ Ընդ որում կարելի է վերջին հաշվով դրան էլ համաձայնվել, բայց դրանից հետո արդեն մնացածը դառնալու է խաղոպար եւ ամեն ինչ շատ վատ է լինելու։ Պարոն Աղազարյան, ձեզ չեղափոխում են, որպեսզի մյուսները հանկարծ չհամարցակվեն։ Բա իհարկե, որ ես հիմա հերոսի կինոյի տղեն չեմ, էլի կան չէ պատգամավորներ խմբակցության մեջ, որոնք ասենք տեսակետներ ունեն, բավականին ինքնուրույն աններ չեմ տա կան, չէ, հետևաբար իմ հորաճնշումը պայմանավորված է նաև դրանով, որ այդ հարցը լուծվի։ Իրենք իրենց այսպես մտահոգությունները այս
հայ-ադրբեջանական հարաբերությունները, այդտեղ Դե իմ այս տեղյակ չեմ արդեն, ինչպես գիտեք, ժամանակ եղել են մարդիկ, որ իրենք համարձակվել հա, են ասել, հա, բավը, իհարկե, Եթե ընդդիմությունը իմպիչմենտի հարց բերի ազգային ժողովին, չեք կարծում, ՔՊ-ում կգտնվեն մարդիկ, ովքեր կհամարձակվեն կողմ քվեարկել։ Ես չեմ կարող ասել։ Չեմ կարող ասել։ Իսկ դուք ինչպես Չէ, բանա, ես խանգարեմ, եթե արտահերթ եւ կամ հերթական ընտրություններում, ասենք, պարոն վարչապետը փորձի վերարտադրվել, այդ ժամանակ ես խանգարեմ, բայց ես նաեւ սկզբունք ունեմ ներողություն եմ խնդրում, ես ինքս բանա Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան առանցքին ես չեմ ունենում։